Գնաց։ Զելես։ Չոթուկը։ Ողջույնները, ժողովուրդ ջան։ Ահա, վերջապես եկավ այս ակումուլյատորով սղոցը։ Ցույց կտամ, թե ինչի համար եմ պատվիրել, ինչի դեմ եմ ուզում պայքարեմ, էլի ոնց որ ասած։ Այս տարածված ծառ կա, չէ՞, տես մի հատ, որ աներեսի նման աճում է Հայաստանում։ Ինչքան կդրում ենք, ինչքան բան ենք անում, ինքը էլի աճում է, էդ է ցույց կտամ ես հետո ինչ քիմիկատ եմ վեգալը կդրելուց հետո, որ ծակեր ես անում, այտենց այդ կդրած տեղը, էլի, ու այդ բանը լցնում ես այդ դեղը, այդ թունը քիմիկատը, որ քաշի տենց արմատները չորացնի։ Բացենք, էսի ռասպակովկա անենք, մի հատ նայենք ինչ է, դուք էլ տենաք, կարող ինչ-որ մեկին պետք է էլի տենց, նայ, հասկանա, որովհետև շատ եմ մանեկ է, թե որը, ինչը, որն է լավ, որն է հզոր, այնքան եմ նայել, Օզոնից է մի հատ պատվիրե, հեսա էդի գցեմ, մի հատ հեսա նայեք, տեսեք հələ ինչ էր եկե վերջը, էդի լրիվ վերջն էր։ Ինչ Կոլոնները, ցելոֆան։ Այ քեզ։ Տեսաք, տեսաք ինչ էր եկել։ Էդի վերջն էր նատուրի։ Տենց բան էլը չէր եղել, որ բացես տենց կոչ բան, տենց ինչ որ մուսր էլի զիբիլ։ Վերջը էդի դե հեչ, հետո արդեն Վալբերեսից էս անգամ էլ մանեկա, էլի ինչ որ լավ բան, տենց էս ընտրեցի։ Մի խոսքով շատ բան չանեմ, բացենք հələ տենանք ինչ է էսի, հետո արդեն պրոցեսը ցույց կտամ իր աշխատանքային վիճակը։ Շատ նորմալ տեղ հասավ։ Էս իրա պարամետրներն ա, в общем, այսինքն, ահա։ Իրա պարամետրներն ա, 12 դույմն ա, համարյա 30 սանտի այս երկարությունը, հեսա։ Ցույց տամ, լավ, էսի այս կողմ։ В общем, սենց ինչ-որ ֆիրմա է, դե անուն ֆիրմա էդի հեչ, քնում զարթնում են, ինչ-որ բան գրում են, էդի կարևոր չի, կարևորը որակն է, ասի պասպորտ, էս ինչ-որ էդ ակնոց, ձեռնոցներ, էս էլ ինքը, էսի зарядочникն է իրա, որ зарядка ես դնում, էս էլ ինքն է։ Ճիշտ է, էսի մյացած պիտի քանդվի, նայվի, որովհետև ստուց յուղ ես լցնում, նայես, որ լրիվ տոշնի է, չոտքի է, ինքը յուղվում է կտրելու ընթացքում, էլի։ Էսի իրա, ահա, ակումուլյատորներն է, հույսով եմ նորմալ բան կլինի։ Դե նայեցի աբզորները, տենց վրոդի նորմալ բան է։ Ահա, ասես սենց որ зарядքեն ուզում ես նայես ինչքան է մնացել, սենց սխմում ես, դե լուսով ցույց է տալի, էլի։ Ու защита է, էսի ամեն տենց սաղոսների վրա չի, էլի կարող որ ձևական է։ Հիմնական ձևական է դրած, բայց սրանը աշխատում է։ Իսկ այնպես դիրքում չես միացնում։ Ոնց որ բան է, էլի защита է տենց ապահովության համար։ Որ սենց ես անում, արդեն ինքը միանում է։ Ահա, սա зарядքեն է գրում իրա, հա։ Այս ասես որ միացնում ես, зарядքեն է իրա գրում, էլի լավ բան է, պլյուս է։ Բեզշոտոշնի է, այդ ոնց է հայերեն, չգիտեմ, արի, այդ առանց ինչ-որ փաթույթի էլի, ոնց որ բեզշոտոշնի, այս իրա բանի տեղն է, այդ է յուղի, որ քանդում յուղ ես լցնում։ Այս իրա որ ձգում ես այս ցեփը, քանդում ես, այս ձգում ես, հետո նորից իրա ֆիքսում ես, որ ցեփը սենց բան մնա, ամուր։ Հավաքած եկել է, բայց ես մի հատ օր չի քանդեմ, այստեղ կնայեմ, հեսա կբերեմ իրան աշխատանքային դիրքի, հետո կնկարեմ, այնտեղ մի հատ բան եմ դրել կդրելու, էդի հետո արդեն կնկարենք այդ ծառը, որ կտրում ենք, ու հետո ինչ ենք անում, այտենց այդ թունաքիմիկատն էսա կնկարեմ, այդ էլ կարևոր է, էլի, ասին, այդ վաճառողը ասեց, մի երկու տեղ նայել եմ, այդ վերջի տեղը, մի խոսքով, այդ վաճառողը ասեց, ամենաուժեղ տեղն է, էլի, որ լցնում ես, ինքը սաղ չորացնում է։ Դաժե այդ պոեզի գծերի մոտ բան, որ խոտ է, մոլախոտներ աճում է բան, մտամ դրանց համար շատ ուժեղ տեղ է։ Տենանք, եթե արդեն միանգամից որ լցնես չի երևա, թե մի երկու ամսից կերևա ինքը ոնց է տեղ, վիճակը իրա, չորացել է թե չէ։ Մի խոսքով, լավ, հեսա բերեմ իրան աշխատանքային մի հատ վիճակին, ու արդեն ցույց կտամ ոնց եմ բանամ կտրում, էլի։ Ահա, հավաքեցի այսենց, յուղը լցեցի, հեսա մետքեն, շատ չեմ լցրել, ես մի քիչ լցրեցի, այնքան որ կտրելուց ցեփը ինքը յուղում է, էլի, ավտոմատ։ Մի հատ էս սրա վրա դեսի հեչ, բայց փորձենք, էլի, вообще տենակ ոնց է կտրում, համ էլ տենակ յուղում է ինքը, քիչ вообще։ Ստել, մանեկա, ստել եմ նայել, այնց չի որ չեմ նայել, ստել նայեցի, դինամիկ չկա, բայց ստեղը տենց վիբր չկա, էլ տենց ինչ-որ ընտրություն, տարբերակներ չկա, մեր բանա տենց, հետը, մեր մոտ տենց է։ Հա, ավեսով լավ, ճիշտ աշխատում է, որ նա կտրում ես, սենց հեսա ցույց տամ, ինքը յուղում է ցեփը, էլի։ Ահա, նայ, ստեղ յուղ չկա, չէ, նայ, ցեփը յուղում է։ Տեսեք, երևում է։ Ահա։ Ավտոմատ ինքը ցեփը յուղում է, էլի։ Էդի շատ լավ է։ Կա որ մեջը այդ շլանգը, որ աբզորները նայել եմ, ծռած է տենց ինչ որ բան հավաքելուց լավ յուղը չի գալիս։ Չէ, էսի լավ է։ Լրիվ չոտքի է, լրիվ տեղը տեղին է, յուղում է։ Ահա։ Ինքը յուղում է։ Всё, կայֆոտ է։ Հեսա, էս էլ, այսպես բան վեգալ է, արսենալ է ինչ կոչվում։ Ջրի հետ բանը չեմ բացում, էս կոնցենտրատ, մեկ էլ էս ինչ որ սիլիտրա ազոտ է, ինչ է, էս է խառնում ես հետը ավելի է ներծծվում, էլի, դեպի արմատներ։ Ավելի բան դառնա, էլի, էֆեկտիվ։ Բստե միանգամից մեջ էս ոնց կխառնեմ։ Սոտիկի գնաս, կտրես, այդքան բան անես, էս էլ թողնի, էլի։ Կարող է իսկականից ինչ որ ուժեղ բան է, ոնց չորացնի, որ հետո էլ հետագայում չաճի, էլի, ինքը։ Հետո արդեն դե 3 ամիս հետո կերևա իր վիճակը ոնց է, աճում, աճի, աճում, вообще տեղը ոնց է, տենց իրան զգում, այդ քոքը։ Կարևորը մի հատ էլ ցույց տամ, թե որ ծառի մասին է խոսքը, որ տարածված այդ աներես, այդ ոչ պիտանի ծառը, որ ինչ անում ես ինքը աճում է, որ լավ ծառն էլ որ տենց չէր աճի։ Սա այս ծառի մասին է խոսքը։ Հարևանի հայաթը մտած այդ։ Դե հայա չի էլ, ինքը տերիտորիա ինչ որ։ Մի խոսքով, դե աճում է։ Զանգում եմ, եթե մենք տենց կտրում ենք։ Դե տարածքի շունն է հաչում։ Այս կարևորը ցույց տամ, ինչի մասին է խոսքը։ Այս էս կգնանք, այն քոքերը կտրենք, որտեվ ստեղ ստայակ է, բան է դրած, սետկա է քաշած։ Քամի որ ուժեղ է լմա, սենց այդում գալիս է բան։ Լրիվ տանում բերում է, էլ էս սետկեն բան տենց։ Կտրենք, որ սետկեն կամ էս տրուբեկով, որ դե հավաքել եմ, բան չանի, էլի ինքը։ Մեկ էս է մի խոսքով, այսն է, մեկ էլ էն մյուս հարևանի։ Հա, հարևան ընդել ստայակ ունեմ, էլի։ Կտրեցի, լրիվ մաքրեցի, բան արեցի, իշկար վերևից բան, 2 ամիս հետո, այսինքն էս արևայինները տեղադրեց, էլի, լրիվ մաքրի, բան արեցի, որ ոչ մի չխանգարի։ Նորից աճել է։ Հիմա նորից ընդեղ է պետքա գնամ։ Իրանց այդ հողամասից, այդ տակից կտրենք, որ այդ դեղով բանով обработка անենք, որ էլ չաճի։ Արի, էս ինչ ծառ է, արի։ Դե հիմա չես կարում։ Դրա համար էլ այսքան պատրաստվա, էլ ասենց զինվել եմ։ Դենանք արանք, մի բան անենք, թե չէ։ Այս ծառի մասին է խոսքը։ Որ լրիվ մաքրել են, ստայական, թե չէ։ Էլի աճավ։ Մի քանի ամիս հետո էլ այսպես աճավ։ Հիմա պետք է զանգեն, գնանք այդ իրանց հողամասից, այդ անկյունային, որ աճում է, այդ զիբիլ այս աներես։ Փրթենք, կդրենք։ Կրիշն էլ արդեն ժամանակ եկել է մի քիչ վերականգնելու, մշակելու։ Կրիշն ներկվի, էլի։ Այն կողմերը տենց էս մի կրիշը որ կա, էդի ներկել եմ լրիվ, լրիվ ժանգոտել էր, լրիվ սիրուն ներկել եմ, լրիվ թազա դարել։ Հիմա էլ հերթը սրան է, բայց շատ չի, տենց ուղղակի տեղ-տեղ ցեցեր ա գցել, ժանգեր ա գցել էլի, բայց էս էլ կներկեմ հետո։ Ատենց, в общем, էդ էնդեի ծառն է հեն այն անկյունային։ Էն էլ են։ Երկու կողմ պետքա գնամ ու վայվա տանեմ։ Ատենց։ Լավ, արդեն պրոցեսը հետո կնկարեմ մի հատ էլ։ Տենաք էլ ինչ եմ անում, ոնց եմ անում։ Կարող է ինչ-որ մեկին պետք է ինքն էլ այլ տենց ինչ-որ պայքարի մեջ էս աներեսների հետ։ Ահա, всё, զինված պատրաստ եմ։ Սղոցը պատրաստ է։ Այս շարիկները, այդ ազոտը որ կար, սիլիտրան լցեցի մեջը, թող լուծվի, խառնվի լավ։ Մեկ է շուրուպավորտը, որ կտրում ենք, հետո ծակեր ենք անում, մի քանի հատ այդ կտրած հատվածը։ Էս էլ լցնում ենք այտենց այդ ծակերի մեջ ու վերջ։ Տենանք հետո ինչ արդյունք կունենանք, էլի կաճեն, թե էլ չէ, տենանք։ Ահա, եկանք էս կողմ, արդեն պատի էս կողմ եկանք, այս ծառերն է։ Հիմա էս էսա կտրենք, պարկացնենք։ Մի հատ կար կտրեմ, պարկացնեմ, հետո արդեն պարկած ցույց կտամ, թե ոնց է, էլի կտրում այդ սղոցը։ Ահա, պարկացրինք սրանց, սրանք տապալին գետին։ Հեսա այս մի հատ ճյուղը մնաց, էդ էլ տապալենք։ Հիմա էսի հեսա մի հատ արագի մեջ ցույց տամ, ոնց է կտրում։ Ահա, էսի կտրինք, հենց այստեղ ծակերը կանենք, չնայած որ կուզեի մի քիչ ավելի ներքևից, բայց մի հատ այսենց վիճակ է, այդ դժվար է։ Լավ, ստեղ կծակենք, սենց հեսա կլցնենք։ Հիմա էսի կտրենք, ես էլ մի հատ ցույց տամ, էս մի քյութուկ էլի կտրելուց։ Գնանք էսի ոնց անում։ Всё։ Էս էլ մորթեց։ Մորթեց։ Նայեք հիմա ձեռս։ Ահա։ Ու աստությունը, հələ էս էլ մի հատ կտրենք։ Էս էլ էս շոթուկը։ Այս էս ցույց տամ, էլի մի հատ։ Օհ։ Ահա։ Տեսաք ինչ անում։ Մի քիչ դժվար է, բայց вообще отказ չի անում, տորմոզ չի տալի։ Գնում է։ Մի հատ էլ էսի էս ասենց կտրեմ, չնայած էսի արդեն հեչ նրա համեմատ, այն քյոթուկը որ կտրեցի, բայց մի հատ էլ այդ գեղեցիկ տեսանը այդ որ խզարում է, էլի այդ փրթում է, այդ էլ մի հատ էլ նկարենք, ու արդեն, в принципе, всё։ Այսենց մորթում է։ Մորթում է։ Ահա, մնաց էս մեկն եմ կարճացնեմ, էս քյոթուկը, հեսե կարճացնեմ, ու արդեն ծակեր անեմ, լցնեմ, էլի։ Գնացնա չի, որ ֆակտ է, այսպես որ սենց լրիվ կտրեցի չի աճելու։ Էլի կաճի ինձ թվում է։ Ու դրա համար է ձեռի տակ էս սղոցը պտի լինի, էլի։ Որ հենց արդեն հելում են, հասնում են, չգիտեմ սենց ուր, գաս կտրես, էլի։ Մի հատ էս է կտրենք, ու արդեն ծակերը անենք, էդի լցնենք մեջը։ Չգիտեմ ինչքանով կօգնի, բայց պետք է անես անպայման, էլի, դենանք։ Գնաց։ Էս էլ սենց։ Ահա, էս էլ սրա ասությունը, որ սենց երևա, էլի, սենց ձեռս դնում եմ, որ սենց դենակ ինչ հաստա, էլի։ Ահա, նորմալ։ Էդում է, լավ էլ էդում է։ Ահա, հիմա ծակ անենք։ Էսի մի քիչ ուրիշ, այն հարևանին ընդեինը որ արեցի, ընդեինը մի քիչ այսենց էր կտրած ու հարմար էր, էլի, էդի կաշխատեր էսի։ Բայց ստեինը ուղղակի ցույց տամ, կարող է, բայց աշխատել, էլի, հետագա։ Թաց է, թաց է, սվերլոնը որ մեծ է։ Ոնց թե փուջոտ էր։ Կադրած կետ է։ Կամաց, կամաց գնանք, էլի։ Տանջվում է շորուբավորը։ Լավ, այսքան անենք հələ, որտեվ չգիտեմ, էդի ոնց կլինի։ Էս է սենց լցնենք վրեն, ծակերի մեջ թող մնա, չգիտեմ, էլի։ Ահա։ Էս էլ լցնեմ, հեսա, էս կողմը, հետո այդ կողմը, էս մեկը փուջ էր, չէ՞, այսի փուջ, այսի փուջ, սկվազնոյ է ծակած։ Չգիտեմ, հա, մի քիչ չեմ հավատում սրան, բայց խորհուրդ է, բան է։ Դուք ինչ եք արել, սենց բան հանդիպել եք, մի հատ, եթե ով որ հանդիպել է, գրեք, էլի, դուք ինչ եք արել, եթե սենց պրոբլեմ, խնդիր, էս աներեսների, էս պարազիտների դեմ պայքարած կաք, էլի։ Էսի գնում են, այս տեսնում ես, էդ հիմա։ Լավ, էս էլ այստեղ պելցնենք, ծակեմ հեսա։ Ահա, էս էլ ստե, լցնենք, այսենց։ Գրեք, ժողովուրդ ջան, ով որ սենց բան, ինչ որ գիտի, հանդիպել է, արել է, վայվատ արել է, պայքարել է, գրեք, կարող է մի բան։ Ինձ էդ իրա տեղն է, այդ անունը։ Հա՞։ Այդ անունը իրա տեղն է։ Սենց բան խորհուրդ տվեցին, էլի, որ գնացի։ Նկարել եմ մտի արդեն։ Ես սենց խորհուրդ տվին, էսի արա, բայց հիմա մարդը կարող է այս մեր նայողներից խոսքը ինչ որ ուրիշ բան օգտագործե, ինչ որ արդյունք է ստացել, չգիտեմ, որ եթե տես կա, գրեք իմանամ, կարող է ավելի լավ բան կար։ Հիմա էս են ունեցել, էս են տենց առաջարկել, չնայած մի երկու տեղ հետաքրքրվել եմ։ Հիմա որ չգիտեմ, այս պարազիտների դեմ էլ ոնց անում է, էլի այսքան պատրաստվել, հիմա արդյունքը կերևա։ Հələ նայ, Մաքս ջան, ոնց է։ Հələ մենակ ձեռ չտաս, հեռվից տես նայ, ոնց է։ Հələ մի քիչ հեռու կանգնի, հեռվից է կարա, չէ՞, տենաս։ Ահա, նայ, ոնց է, հələ ասա։ Կտրտած, տես ծակերը ծակեցինք, թույնը լցրեցինք։ Տենանք, էսի գիտես ինչ աներ ես, պարազիտ ծառա։ Բա, Մաքս ջան։ Ոնց է, լավ է։ Լավ է։ Հա, կարան գնանք։ Հա, դե գնացինք։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Հետո ես անդե ցույց կտամ, էլի կտրել եմ։ Ուղղակի այնտեղ չեմ նկարել։ Այն հարևանի հողամասում այնտեղ լրիվ մենակ էի։ Այնտեղ вообще բացառվում էր, ձև չկար նկարելու։ Ստեղ գոնե էլի նկարեցի, թե պրոցեսը էլի ոնց արվում։ Նորից եմ ասում, եթե տենց ինչ որ պայքար ով որ ունեցել է այս աներեսների այս թարս շնչող պարազիտ ծառերի տարածված էլի Հայաստանում, այսինքն ով այտենց ինչ-որ վայվատայլա փորձ ունի, թող ասի, հետագայում էդի անպայման ես նկատի կունենամ։ Որովհետև ինձ չի թվում էլի, որ բան կլինի, էսի տենց ինչ-որ վերացավ էսա վերջ։ Կարևորը մաքրինք արդեն նահե։ Էս կողմից բաց է, իմ կողմից, այն կողմից լրիվ արդեն բաց է։ Ահա, ժողովուրդ ջան, հայերս, նայեք, այսենց սիրուն մաքրվավ արդեն։ Ահա, ստայակն է, անտենան, սետքեն էս չափառը, արդեն էլ քամուց, որ սենց գնում գալիս էր, կսմեր սենց սետկեքին, բան, ճյուղերը, արդեն վերջ, մաքրեցինք։ Տենանք, ինչքան տենց մի երկու տարի գոնե դրանց ծերը չեն տենա հայաթից էլ, երևի չեն աճի։ Մի խոսքով, բայց կարևոր արդեն կա սղոցը։ Սիրուն այսպես բացվավ, մաքրվավ, վերջը ազատվանք էս աներեսությունից, էս կեղտից։ Բա գիտեք, համ էս սրանք թարս են շնչում։ Մաքուր օդը վերցնում են, կեղտոտ օդը արտաշնչում են։ Այդ դրա համար էլ ասում են, էլի, պարազիտներ են, էլի։ Բա, պետք է վերացնենք, վերացնենք սրանց։ Հետո մի ուրիշ ինչ-որ առիթով այս տանիքն է ցույց կտամ, էլի, ներկածը, բանը, ինչ վիճակ էր, ինչ դարավ, ոնց ներկեցի, ինչով, ինչով ներկ օգտագործեցի, մի խոսքով։ Ինչ տեղի ունեմ, ցույց եմ տալի, բա մենակ ժամանակ, ժամանց, ինչ որ լավ տենց կայֆոտ օրեր, էդի, բա ոնց էդ է պետք է լինի, բա։ Բայց դե չենք մոռանում էս էլ, չէ, որ տունը, օջախը, պետք է նայես, ինչ կա վերանորոգելու, տիրություն անելու, ամեն ինչ է, այսի դե։ Բա հիմա էսի, որ ես չտենայի, տիրություն չանեի, մենակ տենց հավեսով ժամանակներ մտածեի, որ դե ինչ կայֆ։ Չէ, բա պետք է տունը նայեք, չէ։ Խանգարում էր, ստայակ էր, սետքեն, գնում գալիս էր այդ կեղտը, գնում գալիս էր, այտենց այդ աներեսը սաղ փչացնում էր։ Նույնը այն կողմը, էս այն կողմն է կնկարեմ են։ Այնտեղ էր, որ սիրուն մաքուր բացվավ արդեն ստայակը։ Բա կա այնտեղ вообще կարևոր լարը գլավնի, որ գալիս է հոսանքի։ Արդեն մտել էր, արդեն տենց մտել էր մեջը, որ տիրություն չանենք, բան, բա չենք մոռանում, եթե տուն ունենք, օջախ ունենք, բա հետը պիտի մեքենան ոնց է, տիրություն չանենք, ինչ կլինի։ Հալից կընկնի ու վերջ։ Նույնը տունն է, ամեն ինչը։ Ինչ ունենք, պետք է տիրություն անենք, որ ինքը միշտ զգա իրան լավ ու գեղեցիկ։ Դրա համար ամեն ինչն է նկարում եմ, ոչ թե մենակ ուտել կամ ինչ-որ կայֆավատալներ, ֆռալ բան։ Ամեն ինչը նկարում եմ, ինչի հետ առնչվում եմ, ինչ խնդիրներ, ինչ պրոբլեմներ են լինում, ինչ աշխատանքներ են առաջանում, կատարվում։ Բա ոնց, բա օջախն է պետք է տիրություն արվի, տունը, բա ոնց։ Լիքը մարդ կա, որ իրան պետք է գա, փորձ է, ունեմ։ Անցել եմ այդ ճանապարհներով։ Ահա, այս էլ էս կողմը։ Լրիվ ստայակը բացվավ սիրուն, եկող հոսանքը գլավնի։ Լրիվ ազատվավ, մաքրվավ, եկա արդեն քոքուն էր այդ աներեսը։ Բա։ Տենանք ինչքան բան կլինի։ Հենց տնամ էլի նորից պետք է գնամ ու խզարեմ։ Էս էլ մի օր կնկարեմ արևային պանելների մասով։ Շատ շատերին էդի հետաքրքիր ու կարևոր բան է։ Արժի, չարժի, պլյուսները, մինուսները, լիքը բաներ կա։ Մի խոսքով, էսի լավն էր էս սղոցը։ Շատ լավն էր, չխեղճացավ ոչ մի բան։ Կդնենք իրա տուփի մեջ, էլի սիրուն կմնա ու կսպասի մյուս իրա վայվատին։ Շատ լավն է, իրա այդ դիզայնը ոնց որ մինիատյուրնի դրուժբա ալն է, կայֆատ։ Ահա, ժողովուրդ ջան, այս էլ, այս վիդեոն էլ, այս աշխատանքի համար էր, այս խնդրի համար էր, որ առաջացել էր։ Էդ էլ լուծեցինք այդ հարցը, տենանք մյուսը էլի, ինչ կլինի։ Սենց բաներ էլ եմ դե, էլ եմ ասում, մնաց չի որ մենակ այդ լավ հավեսով բաները, այս Ինչ առաջանում է, գործը, աշխատանքը, որ պետք է արվի, տիրություն արվի։ Էդ էլ ամբողջը էլի կարճ նկարում եմ, ինչ-որ մեկին պետք է գա էլի, փորձ է։ Այդքանը, ժողովուրդ ջան։ Դե լավ եղեք, կհանդիպենք արդեն մյուս առիթներով։ Ինչ որ լավ օր անցկացնելու առիթով կամ ինչ որ աշխատանք։ Դե ձեզ առողջություն, հաջողություն, այրես ժողովուրդ ջան։ Կհանդիպենք։ Давайте։ Baby, would you be that? Baby, would you be that?